Plus-ի առցանց ուղիղ հերարցակմամբ դուք դիտում եք Մեդիա կենտրոնի նախաձեռնած բանավեճը, բարև ձեզ։ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագիրը արդեն Հայաստանի ազգային ժողովում է։ Հաջորդ շաբաթ նախատեսվում է պայմանագրի վերաբերյալ խորհրդարանական լսումներ անցկացնել, որից հետո ըստ ամենայնիվ մինչև դեկտեմբերի 4-ը խորհրդարանը կվավերացնի այդ պայմանագիրը եւ այդպիսով Հայաստանը ԵՏՄ-ին անդամակցության գործընթացում կկատարի վերջին կարևոր քայլը եւ եթե արտարոտ զարգացումներ տեղի ունենան, գալի հունվարի սկզբից արդեն Հայաստանը կդառնա Եվրասիական տնտեսական միության անդամ։ Ու չնայած գործընթացը մոտենում է ավարտին, այդուամենայնիվ մինչ օրս հստակ չէ, թե ինչպիսի հեռանկար է սպասվում Հայաստանին Եվրասիական տնտեսական միության կազմում։ Խորհրդանական լսումների նախորդին այս հարցը այսօր քննարկելու ենք Մեդիակենտրոնի հրավիրած բանավեճի ընթացքում մեր այսօրվա հյուրերի հետ։ Ազգային ժողովի պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանի, ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի, ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանի, քաղաքագետ անկախ քաղաքական գործիչ Անդրեաս Ղուկասյանի եւ ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Տեղեկացնեմ, որ մեր հաղորդումը տևելու է 1 ժամ, բանախոսներից յուրաքանչյուրին ընձեռվելու է իր մտքերը արտահայտելու համար հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Հաղորդման սկզբնական հատվածում ձեր թույլ տվությամբ հարցեր կուղեմ ես, ապա կարող եք հարցեր ուղղել միմյանց նաև դուք ինքներդ։ Եվ այսպես ԵՏՄ-ին անդամակցության վերաբերյալ անցած 1 տարվա ընթացքում թե դրական թե բացասական բազմ ակնկալիքների շուրջ բազմաթիվ կանխատեսումներ եւ հայտարարություններ հնչեցին, որոնք սակայն հետագա գործընթացների ընթացքում պարզ դարձավ, որ դրանց մի մասը չափազանցված է։ Մասնավորապես պայմանագրից դուրս հանվեցին քաղաքական ինտեգրացիայի մասին դրույթները, նաեւ արդեն պարզ դարձավ, որ ի սկզբանե նշված 9000 ապրանքատեսակների մասով տարվող բանակցությունների արդյունքում Հայաստանին տրվեցին անցումային արտոնություններ ընդամենը 800 ապրանքատեսակների հետ կապված, եւ վերջին ամենակարևոր հստակեցումը, որտեղի ունեցավ անցած 1 տարվա ընթացքում, դա աշխարհակարգային փոփոխություններ, որի ուկրաինական պատերազմի արդյունքում Ռուսաստանը հայտնվեց միջազգային պատժամիջոցների ներքո, ինչի արդյունքում այդ երկրի տնտեսությունը անկում է ապրում։ Ահա այս ամենը նկատի առնելով, այսօր գործընթացի ավարտական փուլին ձեր գնահատմամբ ինչպիսի հեռանկար է սպասվում Հայաստանին Եվրասիական տնտեսական միության կազմում, համեցեք պան Արզումանյան։ Ունախ թույլ տվեք չհամաձայնվել, որ որոշ գնահատականներ խիստ չափազանցված էին, դուք նշեցիք, որ քաղաքական կոմպոնենտը, դա Պուտինը ի սկզբանե սա նախատեսել է որպես քաղաքական միություն, ուղղակի դա մեր շնորհքը չէ, այլ Ղազախստանի եւ Բելարուսի ինքնուրույն քաղաքականության հետևանքով նրանք կամաց-կամաց բանակցությունների ընթացքում այդ 1 տարվա ընթացքում հասան նրան, որ մեծավ մասամբ քաղաքական կոմպոնենտը նվազեց, բայց դա չի նշանակում, որ պրոյեկտի հիմնադիրը հրաժարվում է այդ նկարտումներից, դա շարունակվելու է։ Ինչ հեռանկար է սպասում, գիտեք, այնտեղ հազարավոր փաստաթղթեր կան, մենք ուշադիր հիմա ուսումնասիրում ենք, այլ 11000 անվանա ցուցակից հանվել է 870-ը, որոնք կարևոր նշանակություն ունեն, բանակցային խումբը ված չի բանակցել պրոֆեսիոնալ առումով եւ այս ծանր վիճակում հնարավորինս կարողացել է տնտեսական առումով ինչ որ դրական բաներ արձանագրել, բայց այնուամենայնիվ մենք պետք է գիտակցենք աշխարհակաղակական կոնյունկտուրան այսօրվա, եւ մենք միանում ենք մի բլոկի, որը կառավարվում է, ղեկավարվում է, հա, որում դոմինանտ ուժ է հանդիսանում մի երկիր, որը այսօր աշխարհում ընդունված է որպես վտարանդի պետություն, իզգոյ։ Այդ երկրին շարունակում են մեկուսացնել, եւ այդ մեկուսացումը գնալով խորանալու է, քանի դեռ Ռուսաստանը չի փոխել իր քաղաքականությունը հարևան եվրոպական երկրների նկատմամբ, եւ որևէ նշույլ, որ նման փոփոխության հեռանկար կա, չի երևում, եւ սանկցիաների տակ գտնվող միավորմանը միանալը նշանակում է հոժարակամ գնալ եւ այդ սանկցիաների մի մասը ստանձնել։ Եվ երկրորդը, որ մենք պարտավորված ենք լինելու որոշակի արտաքին քաղաքական հարցերում առաջնորդվել միասնական որոշումներով։
Մի կողմ դնենք, որ տնտեսական սուվերենությունը մենք հանձնում ենք վեր պետական մարմնի եւ մենք չենք ունենալու մաքսային օրենսգիրք, մենք մի շարք օրենքներ չեղյալ ենք հայտարարելու, այլ ընդունելու ենք այն օրենքները, որոնք ընդունված են բոլոր անդամ երկրների համար եւ այդ խորհուրդն է որոշելու մեր փոխարեն մեր անելիքները, նաև մենք լինելու ենք հստակ ճնշման տակ, որ քաղաքական հարցերում էլ աջակից լինենք։ Դա դեռևս չմտած մենք արել ենք, երբ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում քվարկեցինք մի քանի իզգոյ պետությունների հետ Ղրիմի անեքսիայի վերաբերյալ, եւ ես վստահ եմ, որ Ռուսաստանը շարունակելու է մեզանից ակնկալել գազի գնի դիմաց, այլ արտոնությունների դիմաց, որպեսզի պաշտպանենք իրենց քաղաքական որոշումները։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, ձեր դիտարկումները։ Միանգամից պարոն Արզումանյանին շարունակելով ասեմ, որ մենք գազի գնի դիմաց որևէ արտոնություն չունենք, որովհետև բնակիչը, քաղաքացին վճարում է այնքան, որքան եւ գազը մտնում է այս պահին Ուկրաինա, որի նկատմամբ Ռուսաստանը հակադրություն ունի։ Հայաստանի սահմանին կարող է գազի գինը նույնիսկ լինել ընդամենը 1 դոլար կամ 1 դրամ, բայց դա ոչինչ չի նշանակում, որովհետև եւ Հայաստան մտնող գազն է ռուսական կողմին պատկանում, եւ Հայաստանում այլևս իշխանությունների ջանքերով ամբողջ գազամատակարարման ցանցն է պատկանում ռուսական կողմին։ Ուստի եւ մենք վճարում ենք այն վճարը, որը տալիս է քաղաքացին իր օգտագործած գազի դիմաց։ Իսկ դա գրեթե ասում է 400 դոլարի։ Այսինքն սրանով ամեն ինչ կարծում եմ ասված է, որ մենք այդպիսի արտոնություն չունենք։ Ինչ վերաբերում է Եվրասիական տնտեսական միությանը, ժառանգությունը ի սկզբանե դեմ է եղել, որ Հայաստանը նմանատիպ միության անդամակցի, որովհետև մենք մի շարք խնդիրներ ենք տեսնում։ Խնդիր 1. Արցախը, որտեղ է նա։ Որքան էլ իշխանություններն ասեն, որ մենք պայմանավորվել ենք, որ հիմա պետք է մաքսակետ չդրվի եւ այլ եւ այլ եւ այլ, բայց կա փաստաթուղթ։ Բաղը չեմ իշխորը, եթե վերպետական մարմին մաքսային խորհուրդը պահանջի այնտեղ մաքսակետ դրվի, Հայաստանը ուղակի չի կարող ասել ոչ։ Չի կարող ասել, որովհետև սա խաղի ընդհանուր կանոն է, եւ եթե փաստաթղթավորված է, ուրեմն այդպես պետք է լինի։ Հակառակ պարագայում Հայաստանը ստիպված պետք է դուրս գա այդ միությունից։ Երկրորդ խնդիր կա սահմանադրության հետ կապված խնդիր, որտեղ Հայաստանի Հանրապետության ներկա սահմանադրությունը թույլ չի տալիս որևէ վերպետական մարմին Հայաստանը որևէ միության մեջ մտնելով մինչև հիմա վերպետական ում որոշումները պարտադիր են Հայաստանի կատարման համար, այդպիսի մարմին մեջ չէ։ Ասոցիացման պայմանագիրը Եվրոպայի հետ ընդամենը ենթադրում էր երկկողմանի համաձայնություն առևտրի պայմանների շուրջ, ինչպես նաև քաղաքական բարեփոխումների շուրջ, բայց սա երկկողմանի էր։ Այս պարագայում Եվրասիական տնտեսական համագործակցության պարագայում լինելու է վերպետական մարմին խորհուրդը, որը մեր սահմանադրությանը հակասում է։ Բայց կարծեք սահմանադրական դատարանը իր սահմանադրական դատարանը այնքան հակասահմանադրական բաներ է ուղի տվել, որ մի հատ ավել, մի հատ պակաս մշտական չի խանգարում։ Եվ վերջապես, Եվրասիական տնտեսական միություն անդամակցելով Հայաստանը զրկվելու է շատ կարևորագույն ներդրումներից, բարձր տեխնոլոգիաների հատկապես ոլորտում եւ արդյունաբերական ներդրումներից։ Շնորհակալություն, պարոն Իսագուլյան, ձեր գնահատական խնդրեմ։ Իհարկե, մենք ի սկզբանե այն տեսակետին էինք, որ շատ լավ կլներ, որ Հայաստանը կարողանար պահպանել չեզոքություն ոչ դեպի Եվրոմիություն, Եվրոասոցիացիան պայմանագրի տեսքով, ոչ դեպի Ռուսաստան, Եվրասիական տնտեսական այդ պայմանագրի տեսքով։ Դա շատ լավագույն լուծում էր։ Բայց ցավոք սրտի 2009 թվականից Հայաստանը ընտրել էր դեպի Եվրոպա ճանապարհը։ Եվ մենք ասում ենք մի գիշեր ընթացքում սեպտեմբերի 3-ին, բայց եթե պետք է եւ կարծում եմ առաջինը Եվրոպան էր, որ Հայաստանի առաջ դրեց կամկամի խնդիրը, այդ պարագայում բնական է կակտիկվանար եւ Ռուսաստանը եւ ռուսական քաղաքականությունը դեպի հարավ, եւ այդ որոշումը, որ կայացվեց կամկամի պարագայում, միակ ճիշտ որոշումն էր։ Ինչքան էլ իմ կոլեգաները փորձեն քննադատել, քննարկել, ասել, որ այն ասոցիացիան պայմանագրի պարագայում մենք կունենայինք սա, դա երկկողմ պայմանագիր է, հիմա ոնց էս քո իշխանության
որոշակի մասը հանձնում ինչ որ մեկին, դա ամենևին կարևոր չի, պայմանագրի տեսքով թե ուրիշ տեսքով է հանձնում։ Բայց փաստ է եւ աշխարհակահական գործընթացները ցույց տվեցին, որ այդ եվրոասոցացիան պայմանագրից բավականին լուրջ կորուստներ ունեցան թե Վրաստանը, թե Ուկրաինան, թե Մոլդովան, որը անպայման նաեւ ավելի մեծ կորուստներ է ունենալու։ Եվ եթե Ուկրաինան նման դերությունը չկարողացավ առանց տարածքների կորուստի, պատկերացրեք ինչ կարող էր լինել Հայաստանի վիճակը։ Մենք իրավունք չունենք, հա, էմոցիաներին տրվելու կամ ինչ-որ կողմնորոշումների, ինչ-որ արժեքների մասին խոսելու, որոնք միջի հիմա ես տենց է չհասկացա, թե ինչ արժեքներ են, որ մենք չունենք ինչ-որ մեկը պտիմես բերի Եվրոպայից կամ Արևմուտքից, բայց նորից եմ կրկնում, այս աշխարհակահական զարգացումների դեպքում միակ ճիշտ որոշումը Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի միանալն էր, որտեղ կամկամը դրված է։ Այդ որոշումը կայացնելուց ինչ հեռանկար ենք մենք սպասում, մարդը կայացնելուց։ Հայաստանը չի ենթարկվի մեծ ցնցումների, որ կարող էր լինել հակառակ բարակայում, սա ամենակարևորն է։ Երկրորդ այն մտավախությունները, որ կան Լեռնային Ղարաբաղի հետ կապված, ես կարծում եմ ամենևին տեղին չեն։ Մնացած խնդիրները, շատ կարևոր է, որ Հայաստանի վարվող արտաքին քաղաքականության մեջ ներառվեն եւ այնտեղ աշխատեն լավագույն։ Շատ լավ է, որ պարոն Ազումանյանն ասում է, որ նա կոնկրետ որոշակի ապրանքատեսակների հետ կապված շատ լավ աշխատեց մեր պատվիրակությունը եւ որոշակի հաջողություններ արձանագրեց։ Առաջեշտ է, որ ուղղակի ուղարկել իսկապես պրոֆեսիոնալ խմբեր, որ կաշխատեն հետագա փաստաթղթերի վրա եւ կարողանանք Հայաստանի համար մաքսիմալ շահը ունենանք։ Բայց նորից եմ կրկնում այն հարցադրումը, որ դրվեց Հայաստանի առաջ, եթե հիշում եք, առաջինը Լեհաստանի նախագահի կողմից, կամ կամը Հայաստան այդ պարագայում կատարեց միակ ճիշտ ընտրությունը, ես կարծում եմ, որ սա այն ճանապարհն էր, որով Հայաստանը մինիմալ կորուստներ ունենա եւ հետագան ցույց կտա, որ դա այդպես է։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, ձեր դիտարկումները եւ նաեւ եթե ունեք լրացնելու նախորդ բանախոսների ներկայացրած ժողովրդերի վերաբերյալ։ Կարծիքով ված հետևանքներ կունենա Հայաստանի անդամությունը ԵՏՄ-ում։ Նախ եւ առաջ անդրադառնամ իմ դիտողություններին այդ գործընթացի առհասարակ վերաբերյալ։ ԵՏՄ-ին անդամակցելու հարցը դա մեր երկրի պետական կյանքի կարևորագույն հարցերից է եւ ըստ սահմանադրության երկրորդ կետի եւ հանրակրեի մասին օրենքի 8.1 հոդվածի կառավարությունը պարտավոր էր Սերժ Սարգսյանի հետ համաձայնացնելուց քննարկելուց այս հարցը, դրանից հետո դնել այդ հարցը հանրակրեի, որպեսզի հանրային կարծիքը այս կարևորագույն հարցի շուրջ իմանա եւ դա դառնա քաղաքականության հիմք։ Ինչը չի արվել եւ սա արդեն մատնացույց է, որ իշխանությունները գնացել են ոչ սահմանադրական ճանապարհով։ Դա մեկ։ Երկրորդը։ ԵՏՄ-ին միանալու պայմանագիրը պարունակում է պարտավորություն, որը որ Հայաստանի համար ստեղծում է մի բարդույթ մեր ներքին օրենսդրության հետ կապված, այն է, որ Հայաստանը վերցրել իր վրա պարտավորություն միանալ ոչ միայն գործող պայմանագրերին, այլ նաև դեռ չկնքված պայմանագրերին։ Այլ կերպ ասած, Հայաստանը տվել է իր համաձայնությունը սպիտակ թուղթ կնքել եւ ստորագրել, որի բովանդակությունը լրացնելու են Բելարուսը, Ղազախստանը եւ Ռուսաստանը։ Միգուցե ինչի վրա հիմնվելով է այսպիսի հայտարարությունը։ ԵՏՄ-ը միանալու պայմանագրի առաջի հոդվածի վերջի մասը մատնացույց է անում, որ Հայաստանը համաձայնվում է միանալ ոչ միայն գործող պայմանագրերին, այլ նաեւ այն բոլոր պայմանագրերին, որոնք կարող են կնքվել, ինչև Հայաստանի համար ԵՏՄ պայմանագրի ուժի մեջ մտնելը ընկած ժամանակահատվածում։ Այսինքն դեռ չտեսած պայմանագրերը Հայաստանը արդեն տվել է իր համաձայնությունը այդ պայմանագրերին միանալու, դա ստեղծում է հակասություն մեր գոյություն ունեցող միջազգային պայմանագրերի ընդհանրակարգը պահպանելու հետ կապված, որովհետև արդեն ասացի, դա ըստ էության բլանկային պայմանագիր է։ Սպիտակ թուղթ է Հայաստանի կողմից կնքված, ստորագրված, որի մեջ Ռուսաստանը, Բելարուսը եւ Ղազախստանը կարող են լրացնել ինչ կուզեն։ Երրորդը, ԵՏՄ միանալու պայմանագիրը հակասում է հենց ԵՏՄ պայմանագրին։ ԵՏՄ պայմանագրի հիմնարար սկզբունքներից մեկն է անդամների իրավահավասարությունը։ ԵՏՄ միանալու պայմանագիրը Հայաստանի իրավահավասար հնարավորություն չի նախատեսում մոտակա տարիներին Հայաստանը
իրավա հավասար չի լինելու ներկայացրած ԵՏՄ կարգավորող մարմնում Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայում այն ունենալու է 3 ներկայացուցիչ, սակայն 1 ձայն եւ Հայաստանի ներկայացուցիչները որևէ ոլորտ չեն կարգավորելու։ Մոտակա տարիներին թե 1 տարին առաջի կողմը։ Այնքան ժամանակ մինչեւ գործող անդամների լիազորությունները դեռ պահպանվում են, եթե չեմ սխալվում, դա 1 տարուց ավելի դեռ ժամանակ է նախատեսում։ Այսինքն իրավ հավասարության սկզբունքը Հայաստանի համար պահպանված չի։ 4-րդ ԵՏՄ-ը միանալու Ձեր ժամանակը սպառվում է, խնդրում եմ։ Չէ, ավարտեք, որ կարոցիկ լինի, ես Հուսամ պարոն Հարությունյանը դեմ չի լինի։ 4-րդ եւ 5-րդ կետերը համեցեք։ 4-րդ դա այն է, որ Հայաստանը ունի միջազգային պարտավորություններ Արցախի առջև ապահովել Արցախի մարդասիրական միջանցքը։ Եվ ԵՏՄ պայմանագիրը նախատեսում է, որ մինչև հունվարի 1-ը կնքված ազատ արևտրի պայմանագրերը, միակողմանի կնքված պայմանագրերը երրորդ կողմերի հետ գործելու են նաև ԵՏՄ պայմանագրի համար հետագայում։ Այսինքն Հայաստանը ընդունելով որոշում միանալ ԵՏՄ-ին, պարտավոր էր միաժամանակ ընդունել որոշում Արցախի հետ կնքել ազատ արևտրի մասին պայմանագիրը։ Այդ հնարավորությունը Հայաստանի օրենսդրությունով նախատեսված է, Հայաստանի օրենսդրությունը թույլ է տալիս կառավարությանը եւ պետությանը կնքել չճանաչված սուբյեկտների հետ պայմանագրեր, որոնք որ վերաբերվում են ֆինանսական, տնտեսական, հումանիտար ոլորտներին, դա հենց այս առարկան է, տեսնում ենք, որ այդ ուղղությամբ որևէ բան չի արվում եւ առհասարակ այս հարցը դիսկուրսից դուրս է։ Եվ 5-րդը այն է, որ Հայաստանը միջազգային հանրության առջև ունի քաղաքական պարտավորություն Թուրքիայի հետ միասին վերականգնել հայերի իրավունքը ապրել իրենց պատմական հայրենիքում։ Այդ պարտականությունը, քաղաքական պարտականությունը բխում է բնիկ ժողովուրդների հռչակագրից։ Հայաստանը եւ Թուրքիան ունեն այդ պարտավորությունը, որովհետեւ հայերը հանդիսանում են Թուրքիայի բնիկ ժողովուրդ։ ԵՏՄ պայմանագիրը ստորադասում է Հայաստանի հետագայում կարողությունները այդ ոլորտում, որովհետև սահմանափակում է տնտեսական ոլորտում ինքնուրույն պայմանագրեր կնքել եւ ստորադասում է մեր ազգային շահերը Բելարուսի, Ղազախստանի եւ Ռուսաստանի իշխանությունների կամքին, որը որ այս առարկայի հետ, այս հարցի հետ որևէ առնչություն չունի։ Լավ, շնորհակալություն, արդեն հետո էլի առիթ կունենաք մանրամասնելու։ Պարոն Հարությունյան, խնդրեմ ձեր գնահատականը եւ նաեւ պաստորեն իշխանության տեսակետն եք ներկայացնում, կխնդրեմ նաեւ հնչած այս մտավախությունների վերաբերյալ ձեր տեսակետը։ Թույլ տվեք նախ սեփական մոտեցումը շարադրել, այն կարող է մի քիչ լրացնի, մի քիչ տարբերվի եւ սա կարծում եմ շատ ազատ ամբիոն է եւ շատ հարմար է եւ շատ ճիշտ է, որ այսպես ազատ մտքերի փոխանակություն կա։ Ըստիս այս պայդրությամբ նախ եվրաշ պետք է փորձել իրավիճակին վերաանդրադառնալ, ելնելով հետևյալ շատ կարևոր ընդհանրական շատ էական ելակետային դրույթից։ Այսօր գլոբալ աշխարհում մրցակցում են մեգա տնտեսությունները, առանձին պետությունները գլոբալ տնտեսական համակարգում այլևս միավոր չեն։ Միացյալ Նահանգների պես հզոր պետությունը ըստ էության ամեն կերպ ձգտում է հյուսամերիկյան, չէ՞, երկրների ասոցիացիա։ Չինաստանը, որ կարծեք թե խնդիր պետք է չունենա։ Խնդիր պետք է չունենա։ Այդու անդես փորձում է միջազգային տարբեր տնտեսական կառույցների միջոցով, նույնը Ռուսաստան եւ այն, այսինքն Հայաստանը կանգնած էր շատ լուրջ ընտրության առջև, այդպես ասենք, հա՞։ Կամ գոնե նախապատվելի երկու ուղություններ, կամ Եվրոմիություն, որը այդ շատ ինտենսիվ բանակցվում էր տնտեսական մերձեցման, այսինքն տնտեսական համագործակցության համար ինչ-որ նոր ռեժիմներ, եւ անկասկած երկրորդ տարբերակը դա անցնում էր Եվրասիական տնտեսական միությունը մաքսային միության, մաքսային միության տեսքով։ Հիմա անշուշտ Հայաստանը շարունակում է, եւ սա քաղաքական ղեկավարության հիմնական կուրսն է, հարազատ մնալ նրան, որ Եվրասիական տնտեսական միության անդամակցումը բացառապես չի խանգարում, չի խոչընդոտում եվրոպական ուղղությամբ տնտեսական մերձեցման, տնտեսական ինտենսիվ համագործակցության քաղաքականությանը։ Եվ փառք ասում ենք, պետք է արձանագրենք, որ այս ողջամիտ քաղաքական վարկագիծը բոլորին վերջերս արդեն աշճանաբար, իր ճանապարհն է արդում Եվրոպայում։ Հետաբար մենք կանգնացինք շատ լուրջ ընտրության առջև, որևէ ընդորում մի տեղում խոսքը գնում է Եվրասիական տնտեսական միությանը անդամակցելու մասին, մյուս դեպքում խոսքը գնում է ընդհանրապես համագործակցության ինչ-որ մոդելների մասին։ Հիմա ինչ է տալիս Եվրասիական տնտեսական միությունը մեզ
ի ավելում, որ դա խոշոր մեգա տնտեսական համակարգ է, համաձայն եմ բավականի խոցելի պրոբլեմներով, բայց այդուհանդերձ մեգա համակարգ։ Ի տարբերություն մնացածներին, մի բան, անվտանգություն։ Իստող որևիցե մեկ ասի, եվրոպական ո՞ր մի պրոյեկտին, ո՞ր մի ինտեգրացիոն նախագծի միանալու կամ համագործակցության պարագայում եվրոպական երկրները ստանձնում են Հայաստանին զենք զինամթերք մատակարարելու խնդիր։ Կա էլի հարց։ Չկա։ Մինչդեռ եթե մենք գնում ենք բացառելով մնացած բոլոր հնարավորությունները, մենք կարող ենք կանգնել սեփական անվտանգությունը կորցնելու ավելի կարճ, ավելի հեշտ, ավելի բարբարոս, բայց շատ պրակտիկ պրոբլեմներ առաջ։ Հետաբար, սեպտեմբերի 3-ի որոշումը քաղաքական, աշխարհաքաղաքական, աշխարհատնտեսական առումով եւ երկարաժամկետ հատվածում թե Հայաստանի, թե Ղարաբաղի անվտանգությունը երաշխավորելու առումով ստեղծված իրավիճակում, դասի կրկնեմ, ստեղծված պայմաններում միակ ճիշտ հավասարակշռված որոշումը։ Երկրորդ թեզը։ Ես խորապես համոզված եմ, ընդունում եմ, որ դե գիտեք, կարելի է, չէ՞, իշխանության ներկայացին ես նոչակ շատ մեծահոգաբար զիջեցի։ Եթե այս հարցում կա կոնսենսուս, քանի որ պարոն Հարությունյանն է։ Խնդիր չկա, այդ դեպքում ես առաջարկում եմ, ես կխնդրեմ մեր անձնակազմին մոնիտորին ցուցիչները անջատել եւ առաջարկում եմ ազատ քննարկման անցնել, պարզապես մյուսի խոսելու իրավունքը նաեւ հարգելով։ Համեցեք, ավարտեք պարոն Հարությունյան։ Ես երկրորդ թեզը։ Հա, երկրորդ թեզը։ Ըստ էության Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամակցելով ընդունում եմ նույնիսկ, տեսեք, որ ենթադրենք տնտեսական քաղաքականության ոլորտում, ոչ թե ներքին, այլ արտաքին տնտեսական քաղաքականության ոլորտում մենք ստիպված պետք է լինենք այլևս համագործակցել եւ մեր որոշումները համաձայնեցնել մեր գործընկերների հետ։ Բայց դրա հետ միասին մենք ունենք մի շատ մեծ առավելություն, որ Եվրասիական տնտեսական միության որևէ ընկերպետություն չունի։ Դա Եվրոմիության հետ այն կապերն է, որ հիմա ձևավորված են, եւ մասնավորապես ես նկատում այն ծրագիրը, որ կամ այն բանը, պրոյեկտը, որ կոչվում է GSP+, որը հնարություն է տալիս հայաստանյան ցակում ունեցող ապրանքներին առանց ավելնոր բյուրոկրատական քաշքշուկների հայտնվել եվրոպական շուկայում։ Հիմա բոլորս էլ շատ լավ հասկանում ենք։ Դա 3 տարով է, չէ՞, պարոն։ Չէ, դա հենց ժամկետը կբանացիվ խնդիրը դրանում չի, բայց ամբողջ հարցն այն է, որ սա լուրջ հավելյալ հնարավորություն է ներդրումներ ներգրավելու։ Արդյոք դա մեզ կստացվի, ժամանակը ցույց կտա։ Եվրասիական տնտեսական միությունը դիտել այսօր ռեալներով եւ խոսել 10 տարի հետո թե ինչ կլինի, սխալ է։ Ես կարծում եմ, որ Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը ընդամենը հնարավորություն է։ Հայաստանի համար հնարավորություն է օգտվել 170 միլիոնանոց սպառողական շուկայի ընձեռնող հնարավորություններից, օգտվել մոտավորապես 1 տրիլիոնից ավել համախառն ներքին անցնուեցող պետությունների համագործակցության կարողություններից, ինչու՞ չէ այդ ֆոնի վրա նաև փորձել նպաստել ձեռնարկել քայլեր սեփական տնտեսական պոտենցիալը բարձրացնելու։ Այս ամենը անվտանգության շատ կայուն երաշխիքների պարագայում։ Սա, կարծում եմ, ամենահիմնական չափորոշիչներն են, որոնցով մենք պետք է գնահատենք այս քաղաքական որոշման հնարավոր հետևանքները։ Շատ շնորհակալություն, պարոն Ազումանյան, պարոն Հարությունյանի հնչեցրած հարցադրմանը արձագանքելով անվտանգության ապահովման երաշխիքների տեսանկյունից, Հայաստանը ստեղծված իրավիճակում ուներ այլ ելք, այլ ընտրություն։ Նախ ես տնտեսական մասին մի հատ կուզենայի արձագանքել։ Լեովին համամիտ եմ, որ մեգա տնտեսությունների մասին է խոսքը, և ուզում եմ թվեր հրապարակել։ Ռուսաստան, Բելարուս, Ղազախստան համաշխարհային առևտրի հնայի, համաշխարհային հնայի 2%-ն է կազմում։ Արևմուտքը, որի մասին մենք խոսում ենք, ԱՄՆ Եվրոպա, 60%-ը։ Այսինքն, եթե մի կողմից մեգա տնտեսություն է, մյուս կողմից տնտեսություն, սովորական երկրի չափով տնտեսություն, մի հասարակ լավ զարգացած երկրի տնտեսություն։ Ընդամենը դա, եւ այս պարագայում դա որպես արգումենտ, դա հակաարգումենտ է, պարոն Հարությունյան, որովհետեւ ավելի ճիշտ է ամենամեգա տնտեսությանը ինտեգրվելը։ Ընդա Չինաստանի։ Չինաստանը չէ, մենք դուք ինձ մի ընդհատեք, հա, բայց մենք ինտեգրվել ասելը, մենք Եվրամիության, նախ մենք Եվրախորհրդի, Եվրոպայի խորհրդի անդամ դարձանք, ինչը
մեզ տալիս էր գործիքավորում մեր օրենսդրությունը համապատասխանեցնելու եվրոպական չափանիշներին եւ այդ ուղով անցել են 20 տարի։ Որևէ մեկը երբևէ կասկածի տակ չի դրել այդ ուղու ճշմարտացիությունը եւ որպես հաջորդ քայլ էլ ավելի սերտ համագործակցելու առումով մենք խոսել ենք խոր եւ ազատ առևտրի գոտի ստեղծելու մասին։ Եվ շատ վտանգավոր է, երբ ասում ենք կամ Եվրամիություն, Եվրամիությունը մեզ որևէ մեկը չեր ընդունելու։ Եթե մենք նույնիսկ մենք հրճակում ենք, որ ձգտում ունենք, դա այնքան կտևի, որ կարող է արդեն Եվրամիությունն էլ չլինի կամ կարող է մեզ անհրաժեշտ չլինի։ Դա ուղղակի մեզ հնարավորություն է տալիս զարգանալ այդ ուղությամբ, բերել ներդրումներ, ինչի մասին խոսեց պարոն Մարտիրոսյանը, եւ այստեղ ճիշտ ասեց պարոն Հարությունյանը, որ դել եվրոպացիների հետ ծրագրերը սառեցված չեն, բայց մենք դեռ չգիտենք հունվարի 2-ին ինչ կլինի։ Հունվարի 2-ին կարող է այդ խորհուրդը որոշում կայացնի, որ չի կարելի Հայաստանին այլևս եվրոպացիների հետ այդպես բանակցել։ Եվ երկրորդը, սա համաձայն չեմ, որ սա միջազգային տնտեսական առևտրային հարաբերություններին է վերաբերում, քանի որ մենք Հայաստան, Հայաստանի սպառողի համար ապրանք բերելիս պետք է դնենք այն մաքսատուրքը, որը մաքսադրույքը, որը մեզ պարտադրվում է եւ որը մերից բարձր է։ Ոչ նույնիսկ ոչ ռեեքսպորտի համար, ոչ այդ տարածաշրջան, բայց մեր սպառողի համար։ Այս առումներով ուղղակի նորից բանեմ, ինչ վերաբերում է անվտանգությանը, այդ չարաբաստիկ անվտանգության արգումենտով մենք արդեն 200 տարի է կարճած ենք ռուսական տարբեր կայսրությունների, ցարական, խորհրդային, հիմա էլ նոր կայսրական նկարտումներ ունեցող Ռուսաստանի Դաշնության։ Բայց այլ ընտրանք ունենք։ Այլ ընտրանք, մի րոպե, ավարտեմ։ Ռուսաստանը այսօր սպառազինում է թե մեզ, թե Ադրբեջանին։ Սպառազինում է այնքան ժամանակ եւ սպառազինելու է այնքան ժամանակ, քանի դեռ չի ուզում, որ մենք մեր հարևանների հետ համերաշխ ապրենք եւ մեր խնդիրները լուծենք ինքնուրույն առանց Ռուսաստանի։ Դրա համար էլ տալիս է Իգլա կոմպլեքսները, որով խոցում են մեր օթանավը եւ որևէ միջամտություն, որևէ աջակցություն, որևէ փորձ նույնիսկ չի արել Ռուսաստանը այսօր այդ մեր զոհված տղաների դիակները Հայաստան հասցնելու առումով։ Չեն արել։ Այդ ձեր մոտ այդ բանն է, հին սովետական անեկդոտը, «Ա ու вас Негровлин чует»։ Կարող է Եվրոպայում շատ վատ Ռուսաստանի մասին մի խոսած։ Ռուսաստանը իմ ստրատեգիական պարտներն է, իմ անվտանգության երաշխավորը։ Որևէ մեկը ինձ չի ասել, որ իմ անվտանգությունը եթե երաշխավորում է, թող իմ զինվորների դիակները հետ բերել տա։ Թող գա որպես երաշխավոր կողմերի միջև հանդես գա միջնորդի առաքելությամբ եւ բան։ Ուրեմն մեր փորձը Ղարաբաղյան պատերազմի ցույց է տալիս, որ մենք կարողացել ենք հաղթել պատերազմում ի հեճուկս ռուսական, նախ սովետական, հետո ռուսական բանակի ակտիվ միջամտության։ Եթե մենք վերհիշենք այն տարիների գործողությունները, երբ ռուսական բանակը շրջափակում էր, շրջապատում էր հայկական զորքերը, գյուղերը, շրջանները եւ Ադրբեջանի օմոնը մտնում թալանում էր, ապա մենք կգիտակցենք, որ ի հեճուկս այդ միջամտությունների մենք կարողացանք հաղթել եւ ստիպել Ռուսաստանին մեզ ընկալել որպես հավասար պարտներ եւ չեզոքություն ցուցաբերել։ Հիմա նույնը մենք պետք է ձգտենք Ռուսաստանի հետ շարունակել ունենալ լավ հարաբերություններ։ Երբ ես ասում եմ ԵՏՄ-ը անդամ պետ չի դառնալ, դրանից չի բխում, որ մենք ազգովի գնանք Ռուսաստանին պատերազմ հայտարարենք եւ որտեղ ռուսական բան ենք տենում պայթացնենք։ Դա նման բան չկա։ Մենք ռուսների հետ դատապարտված ենք լինել բարեկամներ։ Դա շատ բարեկամ, շատ նորմալ երկիր է։ Մենք ուզում ենք ուղղակի, որ Ռուսաստանը լինի մեր իրավունքները հարգող բարեկամ երկիր, ինչպես է մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Որևէ խնդրեմ չունենք։ Հիմա եթե մենք ատամակցելու դեպքում չի հարգի, թե ավելի հարգանքը կմեծանա եւ ավելի։ Ուրեմն որևէ սյուզերեն իր վասալին չի հարգում։ Շատ լավ։ Շնորհակալություն, ասված էր սպառիչ պարոն Մարտիրոսյան, պարոն Իսագուլյանը իր խոսքում նշեց, որ նա
ԵՏՄ-ին անդամակցելու դեպքում մեծ ցնցումներ չի կանխատեսում Հայաստանի համար։ Կխնդրեի ահա այս ասվածին հակադարձել, ինչ է կարծում մեծ ցնցումներ մեզ չեն սպասվում, մանավանդ հաշվի առնելով այն հանգամանքը զուտ տնտեսական, որ այսօր Ռուսաստանի տնտեսությունը արդեն անկում է ապրում եւ հենց թեկուս տրանսֆերտների հոսքի նվազումը արդեն լուրջ հարված է Հայաստանի տնտեսությանը։ Մասնագետները նաեւ առաջիկայում լուրջ գնաճ են ուրեմն կանխատեսում։ Եվ ոչ միայն այդ հարցի շուրջ, նաև անվտանգության հետ կապված, եւս կցանկանայի շարունակել։ Որտեղ սկսեմ անվտանգությունից երևի թե սկսեմ։ Ուրեմն Եվրասիական տնտեսական միությունը անվտանգություն ապահովող միություն չէ։ Այնտեղ որևէ բար չկա անդամ պետությունների անվտանգության մասին, ռազմական։ Հայաստանը ունի երկու, այսպես ասեմ, անվտանգության պայմանագիր։ Մեկ առանձին Ռուսաստանի հետ է, որը մինչև ոչ միայն փոխգործակցության, այլ հենց կոնկրետ ռազմական անվտանգության մասին է խոսքը գնում։ Կոչվում է ռազմական փոխգործակցության պայմանագիրը։ Անունը ամեն ինչ կարող է, անունը կարող է ինչ-որ կնոջ անուն էլ դնեն, գեղեցիկ ռուսական կնոջ անուն դնեն, որևէ խնդիր չկա, բայց բովանդակությունը դա անվտանգության մասին է։ Հայաստանը այն եզակի երկրներից մեկն է, երևի թե միայն Տաջիկստանում, չէ՞, մի փոքր զորախումբ ունի անվտանգության հետ կապված, մեկ էլ Ուզբեկստանում փոքր բազա, բայց Հայաստանը այն եզակի երկրներից մեկն է, որտեղ ամբողջական ռազմաբազա ունի, ամբողջական, եւ այդ ռազմաբազան ոչ այդքան Հայաստանի սահմաններն է պաշտպանում, որքան Ռուսաստանի հարավը։ Չլինի այդ ռազմաբազան, Ռուսաստանի հարավը պայթելու է, սա ակնհայտ է բոլորի համար։ Սա մեկ պայմանագիր, որը մինչև 49 թվական, եթե չեմ սխալվում, 43 թվական, 49 տարով, որը պետք է կյանքի կոչվի։ Երկրորդ պայմանագիրը ՀԱՊԿ-ի շրջանակում, ՀԱՊԿ-ը եւս մեր անվտանգության երաշխավորը պետք է լինի։ Այսինքն անվտանգության առումով մենք բոլորովին այլ պայմանագրեր ունենք, եւ որևէ մեկը Հայաստանում չի ասել այս ժամանակահատվածում, որ գիտեք ինչ, այդ պայմանագրերը պետք է լրիվ չեղյալ հայտարարենք, ռուսները այստեղից դուրս եկեք, Հայաստանից դուրս եկեք, որևէ մեկը քաղաքական դաշտում, ես ինչքան հասկանում եմ, որևէ ծանրակշիռ քաղաքական ուժ նմանատիպ խոսքով հանդես չի եկել։ Մենք միանշանակ այդ խնդիրը ունեցել ենք, եւ նույնիսկ ժառանգությունը, որը համարվում է, այսպես ասեմ, քարոշչական առումով բանը շատ հզոր արևմտյան ուղղության ուժ, իրականում հայամետ ենք ընդամենը, մենք նույնիսկ ասում ենք, որ Ռուսաստանի հետ այո, ուղիղ հարաբերություններ բարեկամական պետք է լինեն, եթե ձեզ թվում է պարոն Հարությունյանը սխալ շեշտադրում է դրել, որովհետև իշխանությունները մինչև հիմա բացատրել եմ բացառապես անվտանգության նկատառումով։ Բայց պարոն Մարտիրյան, հասկանալի է։ Չէ, ես շատ, բայց պարզ է, չէ՞, որ նույն Սերսարքսյանը սեպտեմբերի 3-ին ասաց, որ չեն կարող անվտանգության առումով, ներողություն թույլ տվեք, ես այնուամենայնիվ զրույցի ընթացքը կանոնակարգեմ։ Սերսարքսյանը նշեց, որ անվտանգության առումով դեռ սեպտեմբերի 3-ին մենք չենք կարող մի ինտեգրացիոն ուղություն որդեգրել, տնտեսական առումով մեկ ինտեգրացիոն ուղություն։ Այսինքն պարզ է, որ եթե անվտանգությունն է դոմինանտ, բազմաթիվ պետություններ կան, այտենց Սերսարքսյանի ասածները հալած յուղի տեղմի ընդունեք, առավել եւս, որ մեր իշխանությունները ոչ թե անվտանգության պատճառով են, երկրի անվտանգության պատճառով են գնացել եվրասիականի, այլ բացառապես իրենց անվտանգության, իշխանությունը շարունակելու համար։ Առավել եւս, ռուսական կողմը երբևիցե չի ունեցել իր մոտ նպատակադրում, որ Հայաստանը պետք է անպայման անդամակցի եվրասիականին։ Ռուսական կողմը ընդամենը նպատակադրում է ունեցել, որ Հայաստանը ասոցիացման դաշտ չմտնի, ընդամենը դա է եղել, բայց իշխանությունների վախը, քանի որ այնքան մեծ է եղել, որ կորցնեն իրենց իշխանությունը, իրենք գնացին այդ ուղությամբ անվտանգության առումով։ Արդյոք սեպտեմբերի 3-ից հետո մեր անվտանգության մակարդակն ավելի բարձրացավ։ Ոչ, եւ հուլիս օգոստոսյան իրադարձությունները եւ խփված ուղաթիռի պատմությունը ցույց է տալիս, որ դա այդպես չէ։ Պետք չի, որ Հայաստանին Ռուսաստանը զենք վաճառի։ Շատ ավելի կարեւոր է, որ Ադրբեջանին զենք չվաճառվեր, այն էլ բազմամիլիարդ։ Եվ եթե այլ երկրներ զենք չեն վաճառում, դա հենց մեր շահերից է բխում, որտեղ այն զենքը, որը տրված է, դա անպայման մի օր կրակելու է, իսկ կրակելու դեպքում մեր զինվորն է զոհվելու։ Մենք չունենք ցանկություն հարձակվելու Ադրբեջանի վրա, Ադրբեջանն ունի այդ ցանկությունը եւ նա զինվում է։ Տնտեսական առումով Եվրոմիության տարածքը, որպես մեգա տնտեսություն,
կազմի 18 տրիլիոն դոլար։ Ուհ։ 9 անգամ ավելի շատ, քան Ռուսաստանն էր։ Ընդ որում, մենք Ռուսաստանի հետ ունենք ազատ առևտրի պայմանագիր 94 թվականից սկսյալ։ Բայց որքան էլ այդ առևտուրը շատ ազատ էր, միևնույն է 25%-ից ավել չի կազմում մեր երկու ապրանքափոխանակությունը։ Մեր 75%-ը այլ երկրների հետ է։ Այդ թվում նաև, եթե վերցնենք արևմուտք գլոբալ առումով եւ Միացյալ Նահանգներ, որը միանալու է ազատ առևտրի գոտուն Եվրոպայի, մենք կտեսնենք, որ ճնշող մեծամասնություն այնտեղ է։ Ընդ որում, Ռուսաստանի այսօրվա տնտեսական վիճակը իրեն ստիպելու է, որ մեր նման փոքր տարածներից հնարավորինս ինքը իր տնտեսությունը իր ընկերություններին կոմպենսացնի այդ վնասները։ Նավթի գինը ընկել է, մենք բենզինի գինը չենք կարողանա միջեցնել, որտեղ Ռոսնեֆտի տեսնում, Ռոսնեֆտը Հայաստանի գումարից պետք է գումարները որոշողակի օրենքով։ Միով բանի տնտեսական առումով էլ ակնկալիքները դուք դրական չեք տեսնում։ Շնորհակալություն, պարոն Իսագուլյան, խնդրեմ։ Զարմանում եմ, որ բոլորը ցավոք սրտի, երբ որ աշխարհում ընթացող քաղաքական կամ ռազմական գործընթացները մոռացած սկսել են Ռուսաստանի գործանման մասին լուրեր տալ։ Ռուսաստանը չի գործանվի, մի անհանգստացեք, այս Եվ Նապոլեոնը եւ Հիտլերը եւ շատ-շատերը երազել են, բայց վերջում պարզվել է, որ ռուսական արժե կարողանում է արթնանալ եւ իր արելի քանը։ Միխայել Սահակաշվիլին ձեզանից ավելին է բաներ մտածում, որ գիտեք ինչ, արդեն ինքը ծխենվալի կմտնի եւ այլ, բայց հիմա Ամերիկան իրան վիզա է չի տալի, շուտով Պարաշենկոյի հետ էլ նույնը կլի, երբ որ կորցնի ամբողջ արդ։ Հիմա Հայաստանը կանգնած է շատ լուտ տանգի առաջ։ Ընկերներ, մենք ասում ենք, գիտեք ինչ, եկեք Հայաստանի հարցը քննարկեք, հաշվի չառնելով գերտերությունների շահերը մեր տարածաշրջանում, այտենց չի լինում։ Սա ռուսական ազդեցության գոտի է, ուզում եք ընդունեք, չեք ուզում ընդունեք, դա ձեր անձնական գործն է։ Եվ եթե Ամերիկան էլ կամ Եվրոպայությունը ու ինչ-որ ցանկություններ ունեն Հայաստանի հետ կապված, ոչ թե մեր սիրուն աշկերի համար, այլ իր գեոքաղաքական շահերն են առաջ տանում։ Այդ պայմանագրով մենք շատ ավելի կախյալ ու ստորացուցիչ վիճակի մեջ ենք ընկնելու Եվրոասոցիացիան, քան այն պայմանագիրը, որ հիմա կնքում են Եվրասիական տնտեսական միության հետ։ Իսկ անվտանգության առումով, հավատացեք, որ զորքերը կանգնած կլինեն ադրբեջանական զորքերը Երևանի մատույցներում, այս տղաները կարող արդեն եվրոպաներում լինեին, ամերիկաներում, բայց Հայաստանը կկորցներ շատ բան։ Եկեք չմոռանանք, որ գերտերությունը, իսկ Ռուսաստանը գերտերություն է, ուզում եք ընդունեք, բրիքսի երկրների համաշխարհային տնտեսության մեջ ունեցած ազդեցությունը, ստեղ ասեցին 60%, շատ ավելի մեծ է, քան Ամերիկային ու Եվրոպայինը միասին վերցրած։ Հիմա հարցին անդրադառնանք, պարոն Իսագուլյան, ցնցում լինելու էր եւ շատ ծանր հետեւանքներով։ Հիմա չի լինելու ցնցում տնտեսական։ Չի լինելու, այս բանը չի լինելու։ Նաեւ տնտեսական։ Հիմա մարդիկ թվեր են բերում, ես չգիտեմ այդ թվերը որտեղից են բերում, ինչ, որտեղ տարբեր թվեր կա։ Դուք հակառակ թվեր բերեք այդ դեպքում։ Հիմա ես ասում եմ, բրիքսի երկրների համաշխարհային տնտեսության մեջ ազդեցությունը շատ ավելի մեծ է, քան Միացյալ Նահանգներն ու Եվրոպան։ Իսկ Ռուսաստանն է հիմնական բրիքսի այդ պետությունների, այսպես կոչված հեգեմոնը, նույնը հիմա Չինաստան-Ռուսաստան հարաբերությունները հրաշալի զարգանում են, Եվրոպան արդեն դրանից վախեցած է, որտեղ այն ինչ որ Եվրոպան առնում է Ռուսաստանից ու տալիս էր, փողը կարդեն ուրիշները, բայց Ռուսաստանը միաժամանակ իր մեջ, իր ներսում բավականին լուրջ և քաղաքական, և բարոյական, և հոգեբանական, և այլ ռեսուրսներ ունի, որ ոտի է կանգնելու։ Մենք անընդհատ խոսում ենք Ռուսաստանի ապագայի մասին, Հայաստանի ապագայից ես առաջարկում եմ։ Ցավոք սրտի, մեր անվտանգությունը ամբողջությամբ կախված է այն 90-ական թվականների պատմությունն էլ, որ անում են, ցավոք սրտի, եթե ես անմիջական մասնակցություն եմ ունեցել այդ ամենին, ես չգիտեմ իրանք որտեղից են, հա, Շահումյան Գետաշենը հասկանալի է։ Դեր այդ օրերին ես ինձ գետաշենում եմ եղել։ Ես եղել եմ այդ շրջապատման մեջ։ Ես եմ որը ասեմ, քանի այդ ես այդ օրերին եղել եմ, հերագրել եմ Ռուսաստանի, չգիտեմ դու որտեղ ես։ Լավ, լավ, ներողություն։ Եկեք հիմա միանշանակ շեշտենք հետեւյալը, որ սեպտեմբերի 3-ի որոշումով մենք այո, բավականին լուրջ խնդիր լուծեցինք, որ չէինք լուծի, հայտնվեինք տարբեր երկրների կարգավիճակում, որ այսօր հայտնվել են, դա մեր կամքից կախված չի։ Դուք անցնցում ապագա հեռանկար եք պատկերացնում։ Շնորհակալություն, ես վերադառնալով ուրեմն այս նախորդ բանախոսների հնչեցրած մտահոգություններին, որ առաջիկայում կարող է Եվրատնտեսական հանձնաժողովի կոլեգիան որոշում ընդունել, որը մեզ համար ցանկալի չէ։ Ես կխնդրեմ ձեզ նաև որպես իրավաբան պարզաբանել Հանրական դատարանը կարծեմ նշեց, որ դա կոնսենսուսով է արվում, չէ՞ որ մենք էլ ենք այնտեղ ներկայացված լինելու և եթե թեկուզ մեկ մասնակից ենք ունենալու, այդ դեպքում ինչպես է հնարավոր կոնսենսուսով ընդունել որոշում, որը հակասում է մեր շահերին։ Այստեղ կա երկու հանգամանք առաջին,
հանձնաժողովի կոլեգիան, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիան, իր որոշումների մեծամասնությունը ընդունում է որակյալ մեծամասնությամբ, ոչ թե կոնսենսուսով, եւ Հայաստանի այդտեղ մեկ ձայնը սիմվոլիկ բնույթ է կրում, այսինքն ակնհայտ է, որ Հայաստանը այդ մակարդակում, այդ մարմնում չի կարողանալ ազդել Հայաստանի համար ոչ բարենպաստ որոշումների վրա, բայց մյուս կարևոր հանգամանքը, որը անտեսել է սահմանադրական դատարանը, ինչի պատճառով եւ սխալ որոշում է կայացրել, կայանում է հետեւյալում. Այն ոլորտները, որոնք որ կարգավորվում են ԵՏՄ-ի կարգավորող մարմինների կողմից, Հայաստանի սահմանադրությամբ կարող են կարգավորվել բացառապես օրենքներով. Այսինքն ԵՏՄ-ի ընդունած նորմատիվ ակտերը, որոնք որ պետք է ԵՏՄ-ի տարածքում գործեն, ամբողջ տարածքում, Հայաստանում չեն գործելու իրավական իմաստով եւ քաղաքացիներ ու տնտեսավորող սուբյեկտները իրավունք են ունենալու բողոքարկել դա դատարաններում։ Մեր համաչիկ դատական համակարգը կանգնելու է հետևյալ ընտրության առաջ. կամ կայացնել հակասահմանադրական վճիռներ, որովհետև տնտեսավորող սուբյեկտները եւ քաղաքացիները բերելու են ակնհայտ հիմնավորված հայցեր այն ոլորտներում, որտեղ որ պետք է լինի օրենքով կարգավորումը, լինելու է կարգավորումը ոչ օրենքով, այլ ինչ-որ այլ նորմատիվ ակտերով, կամ էլ իջիկ դարձնել առհասարակ Հայաստանի ԵՏՄ-ին մասնակցությունը, որովհետև այդ կենցաղային մակարդակի վրա, տնտեսական մակարդակի վրա, ռեալ կյանքի մակարդակի վրա վերացնելու են Հայաստանի պարտավորությունները ԵՏՄ անդամ պետությունների նկատմամբ։ Այս խնդիրը գալիս է նրանից, որ ԵՏՄ պետությունները այսօր Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը նախագահական պետություններ են եւ այնտեղ գործադիր իշխանությունը օժտված է մեծ իրավասություններով։ Դրա համար ԵՏՄ-ն ստեղծվել է իր ճարտարապետությունը, ստեղծվել է այդ պետությունների սահմանադրությունների համապատասխան եւ իրենց մոտ հակասություն չկա։ Մեր երկիրը կիսանախագահական է եւ մեր գործադիր իշխանության գործառույթները բավականին սահմանափակված են, մատնացույց է արված սահմանադրությամբ, որ իրավահարաբերությունները կարգավորվում են բացառապես օրենքով։ Սա ստեղծելու է հակասություն, որը որ բերելու է ցնցումների, ինչու՞, որովհետեւ Հայաստանում ցնցումները կախված են գործատուների դիրքորոշումներից։ Ու եթե ես ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, փորձենք եթե մատչելի, հա, վերաձևակերպենք, հնարավոր է, որ ԵՏՄ խորհուրդը ընդունի մի որոշում, որը հակասում է մեր երկրի շահերին եւ մեր ներկայացուցիչը այնտեղ որևէ բան չկարողանա անել, կանխելու համար դա։ Հնարավոր է, որ դա այդպես լինի, բայց նաեւ մատնացույց եմ անում եւ մյուս երևույթը, որ Հայաստանի տնտեսավորող սուբյեկտները եւ քաղաքացիները, անկախ նրանից, թե ինչ որոշում են ընդունվել, իրավունք ունենան չենթարկվել այդ որոշումներին։ Այսինքն, ստեղ ի սկզբանե մեծ խնդիր է դրվում այս ամբողջ ԵՏՄ համագործակցության մեջ, որը որ բերելու է իշխանությունների եւ գործատուների միջև հարաբերությունների լարմանը։ Մենք տեսանք, որ գործատուները արդեն սովորել են այդ տեխնոլոգիան քաղաքացիներին, իրենց աշխատավորներին բերել փողոց, եւ դրա հետևանքները բոլորին հայտի են։ Ուզում եմ ասեմ, որ դա ցնցումների համար իրականում մեծ պաշար է եւ տնտեսավորող սուբյեկտները իշխանության ոտնձիկություններին, որտեղ իշխանությունը ստիպված է լինելու իր միջազգային պարտավորությունները պաշտպանել, պնդելու է, որ դատարանները պահեն պետության դիրքը, իրենք էլ դուրս են հանելու աշխատավորներին փողոց եւ մենք ունենալու ենք դեմ եւ այլ եւ այլ։ Լավ, շնորհակալություն, պարոն Հարությունյան, ահա։ Կանխարգած է հետեւյալն է, որ ըստ էության Եվրասիական տնտեսականության շրջանակներում որևէ մի հանրային կյանքը օգտակար, բնականոն արդյունավետ զարգացնելու որևէ որոշում չի ընդունվելու, որ այն երեք երկրները այնտեղ ներկայացնում նստած են նրա համար, որովհետև ամեն ինչ անն Հայաստանը չգիտես ինչու երկրագնդերեսից դու վերանա, որ նրանք մեզ դիտում են որպես իրենց համար մեկ Ախոյանը, եթե կներեք, այդպիսի մտադրություններով առաջնորդվենք, ինչալու դեռ փաստաթուղթն ոչինչ չարժի, որտեղ փաստաթուղթը ինչա թուղթ է, եթե խոսքը ասա հեղափոխցի, ուզում ես թուղթ գրի, ուզում ես գրքեր գրի, ուրեմն խնդիրը դրանում չէ, եւ առավելովս իրավական հարթության մեջ որևէ խնդրեմ չկա, կապրին կտեսնենք։ Հիմա ուղղակի եթերա ժամանակը այդքան չի, որ կարողանամ ամենի դրույթին արձագանքել։ Այդուհանդերձ վերադառնալով անվտանգությանը, պարոն Մարտիրոսյան, մենք խոսում ենք տնտեսական անվտանգության մասին, խնդրում ուշադրություն դարձնեք, արդեն ուրիշ եվրոպական, եվրասիական տնտեսական միության հերանկարը, ուշադրություն դարձեք, հերանկարը պայմանավորված է ոչ միայն ռազմական, ոչ միայն քաղաքական, այլ նաև տնտեսական անվտանգության պարամետրներով։ Իսկ այդ Եվրոմիության տնտեսական անվտանգությունը խոցված կլինի, եթե խոցված լինի Ռուսաստանի անվտանգությունը,
Այդ ուներ տնտեսական։ Եվ ահա Հայաստանի մասնակցություն Եվրասիական տնտեսական միությանը այդ փոքր 10 միլիարդ GDP համախառ ներքին արդյունք ունեցող, որը ըստ էության տնտեսական առումով որևէ մեկի համար մեծ հետաքրքրություն չպետք է ներկայացներ, մի հետաքրքրություն, մի կարևորություն հարավային ուղղությամբ սեփական երկարաժամկետ հատվածում ռազմավարական հետաքրությունները աշխարհակաղակական, աշխարհատնտեսական, այդումև ռազմակաղական հետաքրություններն ապահովել, երբ որ ես ասում եմ անվտանգություն սա է նկատում եք։ Եվ երկրորդ, եկեք ընդունենք նախ մտերմիկ մի դիտարկում, դիտողություն։ Ես օրինակ ձերս կմնամ ձեր կուսակցության ղեկավարի հասցեին, ասեմ նրա ամեն մի ասածը հալած յուղի տեղ մի ընդունեք։ Խորհուրդ եմ տալիս բարեկամս։ Առավել այդ խոսքը գնում ենք եթերում ենք ու խոսքը գնում Հանրապետության նախագահի մասին։ Կարող եք չընդունել, կարող եք չհամաձայնել, բայց բարի եղեք։ Ես ասում եմ, մեր չեմ վիրավորել։ Ես ասել եմ ամեն մի ասած չի, որ հանած յուղի տա, այսինքն հասկանալի է, ես ինչ եմ ասում։ Չեմ վիրավորել։ Չէ, բան չունեմ ասում։ Մի խոսքը, սա ուղղակի մտերմաբար եմ ասում։ Շնորհակալ։ Հաջորդը, եթե խոսքը գնում է որոշումների կայացմանը, գիտեք, վերջին հաշվով Հայաստանը միայն այսպես վերցնող չի կարող լինի։ Մենք նա սպունգի պես մենք չենք կարող ասել տվեք, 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 իսկ մենք ձեզ կներեք, ոչինչ չենք ուզում, չենք էլ պատրաստվում, տամ յոլա գնացեք, որ մի հատ այնտեղ բազայամար տեղ ենք տվել։ Ես ուզում մի հատ կարևոր հանգամանք ասել։ Հայաստանը սպառողից, այդ թվում նաև անվտանգության սպառողից, այսօր արդեն եվրոպական ռուսական իստեբլիշմենտի մտածողության մեջ դիտվում արդեն ոչ միայն սպառող, այլև մատակարարող անվտանգություն ապահովող։ Սա շատ էական է։ Ես ձեզ հետ կարամ ավելացնեմ, այդ ռազմաքաղաքական անվտանգության համաձայնագրերը մեզ հայաստանցիներից պետք են ճիշտ այնքան, ինչքան ռուսաստանցին, ոչ ավել, ոչ պակաս։ Հավատացնում եմ ձեզ։ Եվ այս քաղաքական ամբողջ լուծումների ընկում ընկածը ընդհանրապես պարիզետը, ընդ որում կապ չունի, մեծ ենք, փոքր ենք, իհարկե կարող է պատահի Բելարուսի ղեկավարը մի քիչ օրինակ երբ են գալու Հայաստան, ես չեմ մեղադրում, վերջնաշում ենք ինտեգրացիոն լուրջ պրոցեսների մեջ չեք եղել երբեր, դա համար իմ կարծիքով սա այդ ու անդեր շանս է, հնարավորություն, որքանով այդ հնարավորությունը մենք կփորձենք օգտագործել ի նպաստ սեփական ազգաբնակության բարեկեցության բարձրացման ժամանակը ցույց կտա, բայց որ դա հնարավորություն է, հավելյալ հնարավորություն է, սա ակնհայտ է։ Եվ վերջին միտքը, ես որպես իշխանության ներկայացուցիչ գոնե իրավունք պետք է գոնե ադեկվատ համարժեք։ Ես հասկացա, որ դամնը երկու րոպե։ Դամնը երկու րոպե։ Կարող եք ուզոր պատասխանել ցանկացած իրավունք, դա ավանդույթ է։ Մենք գնանք չեք ասում։ Չէ, ես խնդրում եմ ավարտեք վերջին։ Ես ձեր իրավունքները չեմ ուզոր պատասխանել, դրանք ինձ հետաքրքիր չէ, դա չեք ընդունում։ Լավ, դա ինձ հետաքրքիր չէ, ասում եմ, ավարտացնում ձեզ դու կարող եք հագիստնել։ Եվ վերջի, նույնպես շատ կարևոր իմ կարծիքով թեզ, որսի կարողանանք գոնե ապագա զարգացումների նկատմամբ քիչ թե շատ, հա, բանական, հա, ողջամիտ եզրակացությունների գանք։ Անշուշտ, անշուշտ Հայաստանը ամենա, այսպես ասենք, մեծ ազդեցությունը չի կարող ունենալ այս process-ների վրա, երբևէ չի կարող ունենալ, բայց առավելագույնս կարող է օգտագործել այդ հնարավորությունները։ Եվ այդ հնարավորությունները օգտագործում պայմանավորված է մեծ իմաստով այն արդիականացման տենդենսներով, միտումներով, որ մենք ունենք, եւ այդ արդիականացման միտումները կապում ենք եվրոպական ասոցիացիան կամ խորայի համապարփակ առևտրի համաձայնագրի ադապտացված վարիանտի հետ։ Հասկանում եք, եւ ես խորապես համոզված եմ, ոչ մի եվրոպական, եվրասիական տեսական հանձնաժողով, ոչ մի էպսի կառույց ուղղակի որոշում չի կայացնի եւ իրան հետաքրքիր չի։ Որոշումներ կայացնել, թե Հայաստանը յարա կունենա ինչ-որ մի հատ, ասենք թե ժամանակակի ստանդարտներ կամ ընթացակարգեր իրենց մաքսային ընթակարգը, ճիշտ դրանից նրանք հետագայում հաջողությամբ կարող են օգտվել։ Ավարտելով խոսքս, ես կարծում եմ, որ մնալով իմ այն կարծիքին, որ անշուշտ այս սանկցիաները բաները ռուսական տնտեսական իրողության վրա ազդելու են, եւ դա չի կարող հետևանք չունենա։ Բայց ես չեմ կարծում, որ առաջիկա շոշափելի ապագան ընդհանրապես այդպես է լինելու։ Ընդհանրապես։ Ես այն կարծիքն եմ, որ սա մի փուլ է, աշխարհը գտնում է, եթե կարելի ասել, աշխարհակաղակական նոր կոնֆիգուրացիայի ձևավորման փուլում։ Այս ռուսերն ասում են process principle-ի։ Հիմա այդ փուլն է։ Ինչ որ մի բան կանգնել են, որտեղ վերջնաշով բոլորն են հասկանում, որ համագործակցության ալտերնատիվը արճակատումը չի։ Բոլորովին արճակատում չի։ Ընդ որում դա արդեն գլոբալ համակարգակով, թե G20-ի, թե G8-ի շրջանակներում։ Հետո բար, իհարկե, դժվարությունները պետք է հաղթարել, բայց մեծ իմաստով ես տեսնում հեռանկար։
Շնորհակալություն, պարոն Արությունյան, եւ մի հարց ես տամ ինչ խոսքը պարոն Արզումանյանի փոխանցելը ամփոփելով տնտեսական եւ ռազմական անվտանգության, հա, թեման, ինչը դուք կբարձրաձայնեցիք։ Ղարաբաղի հետ մաքսակետի տեղադրումը դուք այս պահի դրությամբ բացառում եք եւ կարող եք երաշխավորել ինձ որպես ընտրող Հայաստանի քաղաքացի, որ չի լինի նման բան։ Ես ինձ երաշխավորեմ, մա դուք ուզում եք ինձ հավատացեք, ուզում եք մի հավատացեք։ Ես բոլորին չեմ, ես գիտեմ մի բան, որ ես գիտեմ միայն մի բան, եւ իմ ես չգիտես ինչու համոզված եմ, որ ես ճիշտ եմ։ Ես գիտեմ մի բան, որ կան բաներ, կան հարցադրումներ, որոնց շունչ շուրջ չարժի խոսել։ Ես այդ կարծիքին եմ։ Կան հարցեր, որոնք լուծվում են պա ու մաղչանյո, շատ տարածված։ Իտեղ ես ում հարցնեմ, երբ որ մենք մտանք ՎՏՕ-ի կազմ, համաշխարհային առևտրի համաշխարհային, ինչու է ժանակ հանրաքվեի մասին խոս չեր գնում։ Երբ որ մենք միացանք Եվրոպայի խորհրդի, ինչու չէի հարց բարձրացնում հանրաքվեի անցկացնելը։ Երբ որ գնում էին բանակցություններ Եվրոպայում, չէ, չէ, ուշադրություն դարձրեք։ Երբ որ բանակցում էինք, Եվրասիա Եվրոմիության հետ ասոցիացիան համաձայնագրի շրջանակներում, ցույց ինչ որ որոցը մեկը չէր ասում, գիտեք ինչ կա, դա պետք է մթուլը քցել, բռնել արժի մենք դա անենք, մենք պետք է դա անենք հանրաքվեով։ Բայց հիմա Եվրասիական լավ, Եվրասիական տնտեսական հիմա են ասում, ոչինչ։ Չէ, եթե եթե դա սկզբունք է, եթե մենք խոսում ենք մի րոպե։ Եթե մենք առաջնորդում ենք այն թեզով, ես ավարտում եմ, եթե մենք առաջնորդում ենք այն թեզով, որ նման տեսակի ինտեգրացիոն process-ների քաղաքական իրավական հենքը պետք է ունի համանadrությունը, ապա դուք չեք կարող բացառությունալ մեկի ժամանակ չասեք, միշտ ժամանակ պնդեք։ Իմ ասածը ཐանը սա է։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Արզումանյան։ Առաջինը խոսքը գնում է հանրաքվե անցկացնելու մասին միայն այն համատեքստում, որ Հայաստանը զիջում է իր սուվերենության մի մասը վեր պետական մարմնի։ Նման բան ոչ Եվրախորհրդում գոյություն ուներ, դենց ստանենք հենա մակել չընդունվեինք, որովհետև բանը։ Բայց չէ, բայց այնտեղ դու որևէ մեկին որևէ բան չես զիջում, եւ ՎՏՕ-ն ընդհանրեն համաշխարհային առևտրի համաշխարհային բանը, դա կարգավորում է համաշխարհային առևտուրը, տարիֆները, դա գատի շարունակությունն է, հա, General Agreement of the Trade and Tariffs, որում ընդհանրեն հստակ կանոններ են, եթե դու գտնես, որ ինչ-որ բանում սահման, դու բանակցում ես կոնկրետ երկիր այդ ամբողջ կառույցի հետ եւ քո համար կոնկրետ առանձին բան ես անում։ Մաքի անվտանգության խորհրդը ինչ։ Նա չի կարող որոշում եք այս որ պարտադրել բոլորը։ Ոչ, սանկցիաներ կիրառել քո սխալ քաղաքականության, բայց իմ փոխարեն չի կարող որոշում կայացնել, որ Հայաստանը պարտավոր է մտնել Իրանի իսլամական հանրապետության համար որոշում կկայացնել։ Եվ այդ որոշումը ուղված կրնա ձերտեղ։ Չէ։ Լավ, լսենք։ Թույլ տվեք, ես ձեր խոսելիս ես ամենա լսենք, պարոն Արզումանյան։ Դերևս ամենա քիչ միջամտող հրետորն եմ, խնդրում եմ։ Մեզ քիչ ժամանակ է իդեպ մնացել, հիշեցի։ Ուրեմն ես լիովին համամիտ եմ պարոն Հարությունյանի այն միտքի հետ, որ այո, սա ինչ-որ մեխանիզմ, որտեղ կարելի որևէ մեկը դարձավ չի թողել, մտածի Հայաստանին զրկի այս կամ այն հնարավորություններից, կան տնտեսական հնարավորություններից։ Ես ուղղակի ասում եմ, որ այսօրվա ստեղծված աշխարհակաղական ռեալիաների մեջ մենք պրոբլեմ ունենք Ռուսաստանը լինելով սանկցիաների տակ, Հայաստանը այսօր բարձր տեխնոլոգիաների կարիք ունի, եւ Հայաստանում այդ են միակ ոլորտն է IT տեխնոլոգիաները, որ շատ ինտենսիվ զարգանում է, 30%-ն է արդեն հասնում, եւ դա մեր բանն է, մեր նավթն է Հայաստանի համար։ Եվ այսօր Ռուսաստանը տանում է նրան, որ արգելվելու է որևէ բարձր տեխնոլոգիա մատակարարել Ռուսաստանին, դա է լինելու վերջնական սանկցիաների արդյունքը, եւ մենք մտնելու ենք դերատակ, մեզ թույլ չի տրվելու անել, սա է մտահոգիչ։ Ես որևէ վիրավորական բան չասեցի, մարդիկ ունեն բան, Ֆրեյդի սայթակում եղավ, հա, Ռուսաստանի կործանման մասին ես խոսել եմ։ Ռուսաստանը, եթե կործանվի, Հայաստանը հետը կարող է կործանվել, որովհետեւ ցանկացած իմպերիայի փլուզման փլատակների տակ ընկնելը վատ է, բայց շատ վիրավորում են մարդիկ հենց նույն Ռուսաստանին։ Երբ դու ասում ես, որ Ռուսաստանը տես Ուկրաինային ինչ արեց, բա մեզ ինչ կաներ, դու հայտարարում ես, որ դա ոչ ադեկվատ երկիր է, որը արչիպես հարցակվում է, աջուձախ մորթում է, եւ քանի որ Ուկրաինայի տարածքային ամբողջականության երաշխավորներ։ Բայց ես չի ասեցի, կողմնակիցները ասեցին, այսինքն մենք ի սկզբանե ընդունում ենք, որ գործ ունենք մի հատ ոչ ադեկվատ պետական կառույցի հետ եւ այլն։ Եվ մի բան էլ, ուրեմն խոսում ենք հզոր գերտերությունների, ուրեմն Ռուսաստանը գերտերություն չի եւ չի էլ կարող լինել, գերտերություն է խորհրդային միությունը,
Երտերություն լինելու համար պետք է ունենաս շատ հստակ հզոր տնտեսություն, համաշխարհային մակարդակում մրցունակ տնտեսություն, կարողանաս քո տնտեսությամբ ամենայն դեպս քո ներքին խնդիրները։ Պետք է ունենաս երկրների մի մեծ բլոկ, որը ռազմական եւ բան պոտենցիալով կարողանում է դա ինչպես Վարշավյան համաձայն։ Եվ պետք է ինչ որ իդեալոգիա ունենաս։ Լավ թե վատի մասին չի խոսք։ Այդ ամեն ինչը կար։ Այսօր նման բաներ չկա Ռուսաստանը։ Եթե մի դեպքում չեք տեսնում իդեալոգիա վերականգնելու։ Դացանցունն է, բայց ինչ է, որն է իդեալոգիան։ Այնտեղի իդեալոգիան սпасարկել մեկ մարդու ամբիցիան։ Նման իդեալոգիան գնում է այդ մարդու հետ գերեզման։ Ցանկացած մարդի վերջո վերանալու է։ Այսինքն այդ միությունը երկար ապագա չի կանխատեսում։ Ես վստահ եմ, եւ առաջինը դուրս է գալու Ղազախստանը, մենք չենք դուրս գալու։ Չինաստանի անին են տալիս, Ղազախստանը Չինաստանի հետ այսօր այնպես է ինտեգրվում, որ վաղը մոռանալու է։ Եվ BRICS-ի անուն տալը մենակ անունով չի։ BRICS, BRICS դարձրել ենք բան։ G20-ը եղավ, 19 երկիր, որոնցում սաղ BRICS-ի անդամները կան։ Ամփոփիչ պրես կոնֆերանսի ժամանակ, երբ ասացին, որ 19 երկիրը համաձայն են սանկցիաներ կիրառել Ռուսաստանին, ոչ մեր հզոր Չինաստանը, ոչ մեր Բրազիլիան, ոչ Արգենտինա, որևէ մեկը այդ BRICS-ից մի հատ ծպտուն չանեց, բա մենք դեմ ենք, դա չի կարելի։ Չինաստանը ընդամենը շատ խելամիտ, իրենց հազարամյա պատմությանը հարիր, նստած սպասում է կամաց-կամաց հնարավորինս շատ ներթափանցել Ռուսաստանի թե տնտեսություն, թե տարածք։ Եվ ի վերջո հասնելու է դրան։ Ես ուրեմն մեզ մնացել է քիչ ժամանակ եւ մենք ունենք հնարավորություն մեկական ամփոփիչ հարցը հնչեցնելու եւ լսելու ձեր բոլորի պատասխանը։ Հաջորդ շաբաթ ազգային ժողովում խորհրդարանական լսումներ են լինելու պայմանագրի հետ կապված, ապա նաեւ ձեր քվեարկությամբ ազգային ժողովում կայացնելու եք ձեր որոշումը։ Կարող ենք ակնկալել ինչ որ անսպասելի զարգացման, չնախատեսված ինչ որ որոշման, թե ամեն ինչ կգնա ի սկզբանե նախանշված հունով, պարոն Հարությունյան, եւ բարեհաջող կերպով այդ պայմանագիրը կվավերացվի։ Չգիտեմ, բարեհաջող ասելով դուք ինչ եք հասկանում։ Ես համոզված եմ, որ այդ լսումները կլինեն, ասես վավերացնել։ Ես համոզված եմ, որ այդ լսումները կլինեն բաց, թե հանրության համար, թե լրատվական միջոցների համար մատչելի։ Ես հարգում եմ եւ շատ կարեւոր եմ համարում, հարգում եմ այստեղ ներկա գտնվողները, ընդհանրապես հանրային գիտակցության մեջ ցանկացած կարծիք, որը չի ամընկնում իմ կարծիք հետ կամ հանրապետական տվյալ հարցումը, որտեղ շատ էական է, որ այդ սպեկտրը կարծիքների այդուհանդերձ տեսանելի լինի։ Սա շատ կարևոր է մեզ համարում։ Որևէ մեկը այն կարծիքին չի, որ սա վերջին ասիանի ճշմարտություններ ենք մենք հնչեցնում։ Բայց ես կրկնում եմ իմ կարծիքով, եթե հաշվի առնենք, որ տարածաշրջան անցնում է սպառազինության առումով մեկ շնչին ընկնող կամ 1.5 կիլոմետր վրա ընկնող, ոնց ուզում եք հաշվեք, ամենասպառազինված տարածաշրջանը, եթե դրան Դա մեր ազգային ժողովի լսումների հետ։ Չգիտեմ Վրաստանը ինչու, ես այդ կան ճիշտ ասած վրացական իրողություններով այս պայն հրապուրված չեմ, հա։ Եվ եթե դրան ավելացնում եք նաև այն իրոք բարագաների բերումով, օբյեկտիվ ընթացքով, որ այն խնդրեմ, որ մենք կանգնած ենք, ես նկատում եմ, թե Ղարաբաղ, թե այս պայմաններում այս որոշումը ինձ, եւ ես պատրաստ եմ նորից հավելյալ արգումենտներ բերել, թվում է շատ հավասար քշված, անվտանգության համար երաշխիքներ ձևավորող, այո, նոր ջանքեր պահանջող, այո, նոր մտածումներ պահանջող, պրպտող ղազախական կամ բելարուսական տնտեսական կարողությունները սեփական նպատակներին ծառայեցնելու ինչ-որ ձգտումներ կամ երկուստեք համարժեք առաջարկությունների նոր ոլորտ է, նոր միջավայր, նոր քրտաճան աշխատանքը բանջում։ Ես կարծում եմ, ազգային ժողովը համոզված եմ, որ կվավերացնի, չէ, չեմ կարծում, որ անսպասելի վարկ կլինի, հիմնական քաղաքական ուժերը, որոնք ներկայացվում են ազգային ժողովում, գոնե իմ տեղեկացությամբ, նրանք ըստ էության հավանության են արժանացել այս քաղաքական որոշումը, եւ կարծում եմ, որ ամենակարևորը, որ մենք հնարավորություն կունենանք այս նոր իրավաքաղաքական եւ իրավատնտեսական պայմաններում փորձել սեփական տնտեսական պոտենցիալը բարձրացնել, նոր գործիքակազմ կիրառել։ Կհաջողվի մեզ։ Ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, անսպաս ներողություն, մի բան էլ հավելեմ, բացի ազգային ժողովից, նաև մենք գիտենք, որ պետք է վավերացնի Հայաստանի անդամակցության մասին պայմանագիրը, նաև ԵՏՄ անդամ մյուս երկրները, այսօր Ռուսաստանի կառավարությունը հավանություն է տվել եւ ըստ ամենայնի կվավերացնի Ղազախստանի եւ Բելարուսի մասով նաև անսպասելի զարգացումներ հնարավոր համարում եք։
Իհարկե հնարավոր համարում եմ Հայաստանում ինչ տեղի կունենա, դա էական նշանակություն ունի, առհասարակ ես գտնում եմ, որ այսօր կարևոր է հետևյալը՝ յուրաքանչյուր անձի անհատական մտածումը, որովհետև մեզ դատելու են հաջորդ ցերունդները։ Այսօր որոշումներ են կայացվում, որոնք որ վերաբերվում են ոչ միայն այսօր ապրող մարդկանց, այլ նաև հաջորդ ցերունդների։ Մենք ունեցել ենք նման պատմական փորձեր, Կարսի պայմանագիր, Մոսկովյան պայմանագիր, Հարաբաղի հանձնումը Ադրբեջանին եւ այլն, հետո անցնում են ցերունդներ, որոնք որ բաց աչքերով են նայում այս ամեն ինչին եւ տալիս են գնահատական։ Ինձ համար կարեւոր է, որ այդ ցերունդների արչեւ ես այսօր մատուցեմ այդ դիրքորոշումը, որը ես կտրականապես դեմ թե այս որոշմանը, թե այն ընթացակարգին, թե ոնց է այն իրականացվել, ոնց է ինքը առաջ տարվելու եւ այլն եւ այլն։ Ուրիշ հարց այստեղ չկա, մեզ դատելու են հաջորդ ցերունդները։ Յուրաքանչյուրին։ Շնորհակալություն, պարոն Իսագուլյան։ Այն որ եկող ցերունդները մեզանից շատ ավելի լավ ուսումնասիրեն իրավիճակ ու կհասկանան, որ տվյալ իրավիճակում սա միակ ճիշտ որոշումն է։ Միակ ճիշտ որոշումը եւ ես վստահ եմ, որ ազգային ժողովում սա առնվազն 90-95% հարաբերակցությամբ կվավերացնի եւ հավատացեք, որ արկա պայմաններում ուղղակի այլ ընտրանք չկա։ Ինչ մնում է Ղարաբաղյան խնդրին, որ ասացիք պարոն Հարությունյանը որպես իշխանության ներկայացիչ, ես ասում եմ, սա մնալու է, որ ես երաշխավորում եմ, որ Ղարաբաղին այս պայմանագրից որևէ վտանգ, որևէ մաքսակետ որևէ տեղ չի դրվելու եւ Ղարաբաղը այս առումը որևէ արդյունք չի տուժել։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, խնդրեմ։ Շատ շնորհակալություն իմ հարգարժան գործընկերներին, բանախոսներին, ես որպես խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչ մեծ սիրով պարոն Հարությունյանի հետ անընդհատ կբանավիճեի, որտեղ իսկապես արգումենտացված է հանդես գալի եւ ընդամենը մի կար դիտարկում անելով ասեմ, որ հենց դուք նշեցիք, որ Հայաստանի ընդհանուր համախառն ներքին արդյունքը ընդամենը 10 միլիարդ է կազմում, ուստի հայկական շուկան տնտեսական առումով հետարքիր չէ։ Մնում է ռազմական անվտանգության խնդիրը, այո, մնում է ընդամենը ռազմական անվտանգությունը, ինչը ես ասացի, համաձայն եմ, որ երկկողմանի այդ հետաքրքրությունը, հենց դա էլ նշեցի ես։ Ուստի եւ մենք կարող ենք, ես կարծում եմ, լեգիտիմ իշխանություն ունենալու դեպքում այդ ճկունությունը գտնենք։ Ինչ վերաբերում է խորհրդանում, ես իհարկե կարծում եմ, որ իմ գործընկեր Ղուկասյանի ասածը չի լինի, ոչ թե սերունդները կդատեն, շատ կարճ ժամանակահատված է լինելու եւ սերունդների դատին արժանանալու խնդիր չի առաջանա, բայց ցանկացած պարագայում որոշակի հավանականություն տեսնելով, որ դա հաստատվի, ես նաև որոշակի, այսպես ասեմ, ոչ ամբողջական, բայց համոզվածություն ունեմ, որ ներքաշխարհական զարգացումներ այնպիսին են, որ Եվրասիական տնտեսական միությունը ինքը երկար կյանք չի ունենալու։ Մի պարզ պատճառով նաև Ռուսաստանը ինքը այսօր ցանկանում է Եվրոպայի հետ ազատ առևտրի մեջ մտնել, եւ ինքը այս գործիքակազմը ամենայն հավանականությամբ կփորձի, որ իր դիրքերը բանակցային գործընթացում որոշակյորեն ուժեղացված ձևով գնա։ Մենք միջնորդավորված ձևով գնալու ենք մի շուկա եւ շատ ավելի վատ պայմաններով, քան մեզ հիմա առաջարկվում էր, որովհետեւ այդ ցանկությունը ոչ թե ես եմ ասում, այդ ցանկությունը ռուս բարձրաստիճան ղեկավարներն են Պուտինի գլխավորությամբ ասել։ Ձեզ ամփոփիչ խոսքի հնարավորություն կտրվի, պարոնության։ Տեսեք, ենթադրեն, դուք ճիշտ եք, Եվրասիական տնտեսական միությունը երկար կյանք չունի, ենթադրենք, ես չեմ կարծում, որ դրանից Հայաստանը ամեն շատ տուժածներից մեկն է, եթե նույնիսկ դուք ճիշտ եք, եթե նույնիսկ դուք ճիշտ եք, մենք այդ ամենից տուժած չենք դուրս գալու, եթե շահած դուրս չենք։ Շնորհակալություն։ Ես որոշեցի համոզված եմ, որ մեծ ապագա ունի, բայց ասում տեսեք, ենթադրենք, թե դուք ճիշտ եք, բայց դա այդպես է։ Խնդրում եմ, պարոն Արզումանյան, արդեն ձեզ նաև խնդրում եմ ամփոփիչ խոսքով հանդես գաք։ Շատ հետաքրքիր է, ես ուզում եմ ուղղակի միանալ Անդրեաս Ղուկասյանի ասացին, որ իրոք սա ավելի շատ լուստրացիայի նման մի գործընթաց է լինելու, սա մեր համար շատ կարևոր է, որովհետև ես համամիտ եմ Արմենի հետ, որ ես միությունը երկար ճանապարհ ունի, երկար կյանք չունի եւ Հայաստանի եւ մյուս նման երկրների անկախության, ազատության գրավականը դա Ուկրաինայի անկախությունն է, Ուկրաինայի անկախ պետականության կայացումն է, ինչը լինելու է, ոչ թե շուտ, ինչ զոհերի գնով դա կլինի, ոնց կլինի, բայց գնալու են դրան եւ Ռուսաստանը ստիպված համակերպվելու է, ինչ կորուստներ կտա Ուկրաինան, դա իրենց հարցն է, դա ինձ այնքան բան չի, բայց
Դա կբերի նրան, որ Ռուսաստանը իրոք չի կարող մեկուսի լինել։ Ռուսաստանը Եվրոպային շատ ավելի շատ Եվրոպայի կարիքը ունի, քան Եվրոպան Ռուսաստանինը։ Եվ Ռուսաստանը շատ արագ գիտակցելու է, որ Չինաստանը Ռուսաստանի հետ որևէ հեռանկար չունի եւ որևէ ցանկություն չունի բարելավելու։ Եվ ես հույս ունեմ, որ այդ ԵՏՄ-ում այնպիսի ուղեղների լվացում չի լինելու եւ ամբողջ օրը Գեբելսյան ռոպագանդա չի լինելու, որ մեր սերունդները, ինչպես ասաց պարոն Իսագուլյանը, այնպիսի ուղեղալվացված լինեն, որ համարեն, որ շատ կարեւոր էր նման որոշումներ կայացնել եւ միակ ճիշտ որոշումներ, որ մենք կայացրել ենք։ Եվ առաջիկա, առաջիկա, այո, ես ժամկետ եմ կարողանում ասել։ Եվ առաջիկա խորհրդարանական լսումների հետ կապված, դուք փոքրամասնության մեջ եք, ինչ եք անելու, համոզելու, գոնե փորձելու համար, համոզելու ականը։ Ես եւս մեկ անգամ ելույթ եմ ունենալու, կոչ եմ անելու ազգային ժողովի մեծամասնությանը, որը ի դեպ հիմնադրել է մեծ բան, պատրիոտ, անկախության ջատագով քաղ բանտարկյալ Աշոտ Նավասարդյանը, եւ այնտեղ կան մարդիկ, Աշոտ Նավասարդյանի հիշատակի խնդիրել է այդ քվեարկությունը, եւ կարողանան ուրանալ, թե ոչ, թե ես իմ մյուս գործընկերների հետ, որոնք 7 կամ 8 հոգի են, հպարտությամբ քվեարկելու եմ դեմ եւ սպասելու եմ ԵՏՄ շուտապույտ կազմականդմանը։ Լավ, շնորհակալություն, ինչպես ասաց պարոն Արությունյանը, կյանքը ցույց կտա, սպասենք առաջիկա զարգացումներին։ Շնորհակալություն այսօրվա մեր բանավիճի մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ այսօրվա բանավիճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավիճը, վարեցի ես Արևիկ Սահակյանը։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։ We'll be right back.